Ինձ միշտ մի բան պակաս է։ Դու հնարավոր է ամեն ինչ ունես։ Գլխիդ տանիք կա, սնունդ, ընկերներ, միգուցե ունես կրթություն, ընտանիք, նույնիսկ հավատք, բայց մի բան ներսումդ անընդհատ պակասում է, և դու չես կարողանում դա հասկանալ։ Այդ դատարկությունն անտեսանելի է մարդկանց, բայց իրական է քեզ համար, կարոտի նման է, բայց չգիտես ինչի կարոտի, ծարավի նման է, բայց չգիտես ինչ ծարավ։ Դու փնտրում ես, փորձում ես լցնել մարդկանց ուշադրությամբ, առօրյա գործունեությամբ, նոր ապրումներով, նոր նպատակներով, բայց պակասը մնում է ու ավելի է խորանում։ Ու մի օր Աստված քնքուշ ձայնով ասում է քեզ. Իմ ներկայությունն է, որ դու փնտրում ես, քանի որ ես եմ այն միակ լիությունը, որ իսկապես բավարարում է քո հոգուն։ Դու չես ստեղծվել պարզապես ապրելու համար, դու ստեղծվել ես Աստծո ներկայության համար, և որքան էլ այս կյանքում բան ունենաս, քո հոգին չի հանգստանա, մինչև չհանգչի նրա մեջ։ Աստծո բացակայությունը հենց պակասի սկիզբն է, Աստծո ներկայությունը ամբողջության, ամբողջ ձևակերպումը։ Ու հենց այդ պատճառով էլ, երբ Տիրոջ ներկայությունը լցնում է քեզ, այլևս ոչինչ չես փնտրում։ Ոչ թե որովհետև ամեն ինչ ունես, այլ որովհետև ինքը, Աստված, ամեն ինչն է քեզ համար։